Բարև ձեզ, մեդիա կենտրոնը այսօր հյուրընկալել է ինֆորմացիայի ազատության կենտրոն, հասարակական կազմակերպությունը։ Ասեմ, որ կազմակերպությունը առաջին անգամ Հայաստանում ներդրել է մի համակարգ, որով պետք է հաշվեն, գնահատեն պետական կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքի թափանցիկությունը, հրապարակայնությունը։ Հիմա խնդրենք ինֆորմացիայի ազատության կենտրոնի ներկայացուցիչներին, Շուշան Դոյդոյանին և Գևոր Քայրապետյանին ներկայացնեն, թե դա ինչ համակարգ է և որքանով է այն նպաստելու, օգնելու, պարտադրելու գուցե ինչ-որտեղ պետական և ինքնակառավարման մարմիններին ավելի թափանցիկ և հրապարակային աշխատելու համար։ Խնդրեմ։ Սխում եմ։ Սիրով, շնորհակալություն։ Առաջին անգամ Հայաստանում ինֆորմացիա ազատության կենտրոնը մշակել և ներդրել և գործարկում է հրապարակայնության և տեղեկատվության ազատության ինդեքսը, որով գնահատվում են Հայաստանի պետական կառավարման մարմինների և տեղական ինքնակառավարման մարմինների հրապարակայնության, թափանցիկության և որքանով դրանք հաշվետու են հասարակությանը նրանց մակարդակը։ Նշենք, որ այս տարի, դեռևս քանի որ առաջին տարին է, որ գնահատումը իրականացվելու է, ընդգրկել ենք միայն պետական կառավարման մարմինները, բոլոր նախարարությունները, մարզպետարանները և կառավարության նառընթեր մարմինները, թվով 37 մարմին է ենթարկվել գնահատման, և այս գնահատման արդյունքում կազմվել է ինդեքս, որ մարմիններն են լավագույն ամենահրապարակային թափանցիկից մինչև ամենավատագույնը, թվով 37 մարմին։ Նշենք, որ միայն մեկ մարմին չի մասնակցել այս հարցման արդյունքում ձևավորված ինդեքսին, դա մշակութի նախարարությունն է, որը ստացել է 0 բալ, բնականաբար վատագույն արդյունքը հենց այս կառույցինն է, որովհետև անտեսել է կենտրոնի ուղարկած հարցումը, հարցաշարը։ Ասենք, որ ձևավորվել է 50-ից ավելի չափորոշիչներ, որոնց հիման վրա և կատարվում է գնահատումը։ Չափորոշիչները բաժանվում են 3 հիմնական խմբի, որոնց մասին Գևոր քն ավելի հանգամանալից կխոսի։ Հիմնական խմբերի բնութագրումը այն է, որ առաջինը գնահատվում է որքանով պետական կառավարման մարմին է մարդկանց, քաղաքացիների, լրագրողների, հասարակական կազմակերպությունների հարցումներին օրենքով սահմանված կարգով ժամանակին պատասխան է տալիս, տրամադրում է ամբողջական տեղեկատվություն։ Մյուս բաժինը չափորոշիչների վերաբերում է նրան, թե որքանով մարմինը, տեղեկատվություն տնօրինող մարմինը սեփական նախաձեռնությամբ հրապարակում է իր մոտ առկա տեղեկությունները, բացի աշխատում սեփական նախաձեռնությամբ և օրինակ ինտերնետային կայքերի միջոցով տեղեկատվությունը այս կամ այն գործիքների միջոցով հրապարակելու միջոցով։ Եվ երրորդ բաժինը վերաբերում է նրան, թե որքանով տվյալ մարմինները ունեն ռեսուրսներ, մարդկային և տեխնիկական, որպեսզի նույնիսկ լավագույն ցանկության դեպքում լինում է, որ ռեսուրսների բացակայության պարագայում չեն կարողանում հրապարակային աշխատել։ Ասենք ամենակարևոր հարցի պատասխանը, որոնք են այն լավագույն հնգյակը, որոնք ամենաբարձր բալերն են ստացել այս գնահատման արդյունքում և որոնք են վատագույն արդյունք գրանցած մարմինները։ Բավականին զարմանալի նաև մեզ համար արձանագրել լավագույն առաջին տեղում հայտնված մարմինը Արմավիրի մարզպետարանն է գրանցել 80 բալ, 100 բալ է ասեմ, որ գնահատման համակարգը, և 100 բալից փաստոն 80 բալ հավաքելով Արմավիրի մարզպետարանը հայտնվել առաջին տեղում։ Երկրորդ տեղում հայտնվել է արտահայտության նախարարությունը ընդամենը 2 բալ տարբերությամբ 78 բալով։ Հաջորդում են կրկին մարզպետարաններ, 2 մարզպետարաններ են հաջորդում՝ Սյունիքի և Վայոց Զորինը 77 հական բալերով, և լավագույն հնգյակը ամփոփում է տարածքային կառավարման նախարարությունը 76 բալով։ Վատագույն բալ հավաքածները ավելի շատ կառավարության նառընթեր մարմիններն են։ Սկսեմ ամենավատ արդյունք գրանցածից։ Ազգային անվտանգության ծառայությունը 31.5 բալ, կառավարության նառընթեր միջուկային անվտանգության կարգավորման պետական կոմիտեն 37.5 բալ, կառավարության նառընթեր քաղ ավիացիայի գլխավոր վարչությունը 41 բալ, սպորտի և երիտասարդության հարցերի և էներգետիկայի բնական պաշարների նախարարությունները նույն բալն են հավաքել 41.5 բալ։ Նշեմ, որ այս տարի նաև մենք ընդգրկել ենք ազգային ժողովը, նախագահի աշխատակազմը և կառավարությունը,
Թեև այս մարմինները իսկապես հարուստ ռեսուրսներ են տնորինում, բայց կրկին ի զարմանս մեր բոլոր գնահատողների բավականին ցածր բալեր են հավաքել. Կառավարությունը 55.5 բալ, ազգային ժողովը 45.5 բալ և նախագահի աշխատակազմը 47.5 բալ. Քիչ հետո խնդրեմ գործընկերոջը ներկայացնի այն չափորոշիչները, որոնց հիման վրա կատարվում է գնահատումը, և նաև էլեկտրոնային համակարգը ավելի մանրամասն ներկայացնի. Ժամանակաշրջանը գնահատման ներառում է անցյալ տարվա սեպտեմբերից, յուրաքանչյուր տարի այդպես է լինելու, սեպտեմբերից մինչև հաջորդ տարվա սեպտեմբերը. Ինչու սեպտեմբեր, որովհետև սեպտեմբերի 28-ը տեղեկատվության ազատության միջազգային օրն է, և հենց այդ օրվան նախորդող ժամանակաշրջանում մենք այսուհետ ամեն տարի հրապարակելու ենք գնահատման արդյունքները. Եվ սպասում ենք պետական մարմինների արձագանքին, յուրաքանչյուր մարմնի առանձին տվյալները հասանելի են ինտերնետում, կայքը կցույց տա հիմա Գևորգը, այսինքն յուրաքանչյուր մարմին կարող է մտնել, տեսնել իր տվյալները, որ չափորոշիչին որքան բալ է հավաքել և ստանալ իրեն ցուզող պատասխանները։ Շնորհակալություն Շուշան, հիմա խնդրեն Գևորգին ավելի որոշ մանրամասներ ներկայացնի ծրագրից և համակարգից, ապա խնդրեն լրագրողները կարող են իրենց հարցերն ուղղել, խնդրեմ։ Շնորհակալություն, նախ կսկսեմ նրանից, որ ասեմ, որ հարցաշարը իր մեջ պարունակում է, երևի թե կարելի է երկու մեծ խմբի բաժանել, ես որպես իրավաբան եմ այդ բաժանումը անում, և հարցեր, որոնք հիմնված են օրենքի վրա, տեղեկատվության ազատության մասին, և մեր երկրում հրապարակայնություն ու թափանցիկություն սահմանող օրենսդրության մնա, մյուս մասը հիմնված է մատչելիության վրա և մարդկանց ինչքանով են հասանելի այդ տեղեկությունները, որոնք կարող են թեև հրապարակված լինել, բայց որոշ մարդկանց կամ որոշ խմբերի կամ առհասարակ բոլորին հասանելի չլինել։ Ավելի մանրամասն Շուշան Դոյդյան ներկայացրեց, ինչ բաժիններից է արեց, ես ասեմ, որ ընդհանրապես առաջի երկրորդ և երրորդ բաժիններն են, առաջի բաժինն է հրապարակայնության վերաբերյալ է, և թե ինչքանով են հարցումներին պատասխանել, արդյոք օրենքով սահմանված ժամկետները պահել են, արդյոք հարցման հնարավոր բոլոր տեսակներին են պատշաճ արձագանքում, որովհետև մենք Հայաստանում ենք ապրում, և հնարավոր է պաշտոնապես գրված գրությանը պատասխան տան, իսկ երբ որ քաղաքացին ոչ թե կազմակերպության, այլ իր սեփական անունից զանգում է ենթադրենք մի թոշակառու և տեղեկություն է ուզում, կարող են ուղղակի այնքան տանջել տարբեր հղումներով, տարբեր հեռախոսահամարներ տալով, վերջում էլ հարցին չպատասխանել։ Ուստի մենք ներառել ենք հնարավորինս բոլոր տարբերակները այսօր հարցնելու հնարավորության, դա գրավոր հարցում ներկայացնելն է, բանավոր և էլեկտրոնային հարցում ներկայացնելն է, և մեծ շեշտ ենք դրել ներավերա, թե որքանով են պատշաճ արձագանքում անգամ պատասխան չտրամադրելու դեպքում, օրինակ ինչքանով արագ են մերժում, եթե ավելի մեծ աշխատանք պետք է կատարեն տեղեկությունը տալու համար, որքանով պատշաճ են քաղաքացուն տեղեկացնում այդ մասին և որքանով արագ և այլն։ Այս բաժինը իր մեջ ներառում է 125 հնարավոր բալեր։ Երկրորդ բաժինը ավարտվել մեծ բաժինն է, որովհետև սա այն բաժինն է, որը սահմանում է պրոակտիվ հրապարակումը տեղեկության, երբ պետական մարմինը հաշվի առնելով, որ մենք բոլորս հարկատուներն են և մենք ենք իրենց վճարում, նրանք կարող են և պարտավոր են նաև հույսը չդնել նրա վրա, որ թոշակառուները, երիտասարդները և նաև մասնագետները կդիմեն իրենց որևէ տեղեկության համար, որպես դեմոկրատական ժողովրդավարության սկզբունքների վրա հիման վրա ստեղծված պետություն և իշխանություն, նրանք պարտավոր են առաջին քայլը անել և սեփական նախաձեռնությամբ հրապարակել տեղեկություն։ Այս առումով մենք սահմանել ենք ինչպես օրենքով սահմանված տեղեկությունների հրապարակման պարտադիրությունը, դրանք են գնահատում, որքանով են հրապարակում, այնպես էլ այնպիսի տեղեկություններ, որոնք օրինակ չկան օրենքում, սակայն շատ կարևոր են հասարակությունների համար, օրինակ գաղտնազերծված փաստաթղթերը, արդյոք նրանք հրապարակում են թե ոչ։ Այս բաժինը առավել մեծն է, դրա համար 55 բալը ստացվում է հենց այս բաժնից, և վերջի բաժինը վերաբերում է ռեսուրսներին, նաև օրինակ թե ինչքանով են նրանք մասնագիտորեն պատրաստված, ունեն արդյոք առանձին պաշտոնյա, ով պատասխանատու է տեղեկության ազատության համար կամ կարող է պարզաբանումներ տալ, արդյոք այդ պաշտոնյաները կամ հասարակայնության հետ կապերի բաժին ունեն թե ոչ, արդյոք համապատասխան պաշտոնյաները երբևէ անցել են որևէ ուսուցում տեղեկատվության ազատության վերաբերյալ, արդյոք կարօրինձրական կամ որևէ ներքին պահանջ, որպեսզի նրանք ծանոթ լինեն տեղեկատվության ազատության իրավունքին ու նորմերին, և երկրորդ բաժինը վերաբերում է հիմնականում սրանց, նաև մենք ներառել ենք հրապարակայնություն նախատեսող և տեղեկատվության ազատության հետ անմիջականորեն չկապված հարցեր, օրինակ ինչպես են քաղաքացիների ընդունելություն կազմակերպում, արդյոք քաղաքացին երբ գնում է պետական մարմին, օրինակ պատկերացնենք մարզից եկել է նախարարություն ընդունելության, իրենք ասեն գնա արի ամսվա վերջում, որովհետև միայն այդ օրն է,
թե իրենք ամբողջ ամիս ով էլ գա անպայման որևէ մեկը կընդունի այդ մարդուն, ունեն արդյոք նրանք թեժգից թե ոչ, արդյոք այդ թեժգիցը շուրջօրյա է թե ոչ, արդյոք հարմարեցված է վարչական մարմնի է տեղեկություն տնօրինողի շենքը և շենքային պայմանները հաշմանդամություն ունեցող անձանց համար, արդյոք նրանք կարող են գալ, թե կգան կկանգնեն շենքում, նրանց կասեն այո համեցեք ներս, բայց նրանք ներս համենալու հնարավորություն ուղղակի չեն ունենա։ Նաև այսպիսի հարցեր են ներառված հարցաշարում։ Սա ընդհանուր հարցերի այս փաթեթի մասին, նաև կուզեմ ներկայացնել մեթոդաբանությունը ինչպես են գնահատում, իրականում մի քանի փուլ ենք անցնում։ Իրականում մի քանի փուլ ենք անցնում, նախ եւ առաջ մենք հարցաշարը ուղարկում ենք տեղեկություն տներինող այդ պետական մարմիններին, հարցաշարի հետ կա նաև ավտոմատ նրանց գնացող ուղեկցող գրություն, որը սահմանում է, թե ինչքան ժամանակում պետք է պատասխանեն, եթե չեն պատասխանում նրանց 10 օր հետո նորից մի հատ հիշեցում է ուղարկվում էլի ավտոմատ կերպով, հետևաբար են պետական մարմինները, ովքեր իրենց կայքը պարբերաբար այն պաշտոնական հասցեները, որոնցով որ մենք ուղարկում ենք, իսկ դրանք վերցնում ենք կամ նրանց կայքերից կամ կառավարության կայքում հրապարակված կոնտակտներից, այսինքն պաշտոնական կայքերից, եթե պարբերաբար ստուգում են, նա նշանակում է, որ անպայման մեր հարցաշարերը կտեսնեն։ Դրանից հետո, երբ որ արդեն պատասխանները ստանում, ճիշտն ասած, մենք որդեգրել ենք հետևյալ քաղաքականությունը, որ եթե պատասխանը մի առժամանակ չենք ստանում, ամեն դեպքում նրանց երկրորդ անգամ անհանգստացնում ենք, օրինակ հեռախոսազանգով կարող է զանգենք և խնդրենք ստուգել ամենայն դեպս ավելորդ անգամ իրենց էլեկտրոնային փոստը, որովհետև մեզ համար կարևոր է ոչ միայն ձևական առումով պատասխան ստանալ կամ չստանալ, այլ կարևոր է իմանալ, թե ինչ բովանդակություն ունի իրենց հարցաշարը։ Այն բանից հետո, երբ մենք պատասխանը ստանում ենք, մեր փորձագետները սկսում են դրանք ուսումնասիրել մի քանի տարբեր հնարավորություններով, օրինակ երկրորդ բաժինը պրոակտիվ հրապարակման վերաբերյալ, դա նշանակում է, որ պետական մարմինը արդեն այդ տեղեկությունը հրապարակել է, հետևաբար մենք նաև ունենք օրենսդրական կարգավորում, որ հրապարակման դեպքում դա պարտադիր ենթադրում է հրապարակում էլեկտրոնային կայքի վեբ կայքի միջոցով, հետևաբար մենք ուսումնասիրում ենք կայքը, տեսնենք արդյոք նրանց նշած տեղեկությունները առկա են կայքում թե ոչ, այն ինչ են նրանք նշել են ու ինչ օրենքով է սահմանված, որ նաև պետք է լինի կայքում, եթե որևէ բան հրապարակում են։ Դրանից հետո մենք ունենք նաև այս ստուգման փուլում երկրորդ տարբերակը, երբ որ մենք կարող ենք զանգել նրանց և հարցեր տալ, օրինակ հետաքրքիր է թեժ գիծը պարզելու տարբերակը երկու նախարարությունների, օրինակ որոնք նշել էին, որ թեժ գիծ ունեն, ես շուրջօրյա թեժ գիծ ունեն, ես փորձել եմ ուղղակի առավոտյան ժամը 7-ին զանգել, տեսնել ընդ պատասխանող կա թե չէ, նախարարությունից մեկին ընդհանրապես ասում էր համարը միացված չէ ցանցին, ոնց որ թե Յուքոմի համար էր, մյուսում պատասխանող չկար։ Սա տարբերակներից երկրորդն է, թե ինչպես ենք մենք ստուգում։ Մարզերում, օրինակ, ստուգում են մեր գործընկեր կազմակերպությունները և մեզ ծանոթ լրագրողներն ու հասարակական կազմակերպության ներկայացուցիչները, նաև ովքեր կարող են ուղղակի ֆիզիկապես գտնվել մարզպետարանի շենքում և ասել, արդյոք մեր տված հարցերին իրենց պատասխանները ճիշտ են թե ոչ։ Եվ վերջում մենք նաև ունենք դիրքորոշում, որ կարող ենք համագործակցել են պետական մարմինների հետ, ովքեր մեզ կդիմեն և հետամուտ կլինեն ինդեքսով իրենց ստացած գնահատականին, մենք կարող ենք կազմել նրանց համար եզրակացություն, նշելով մեր գնահատականի հիմնավորվածությունը, շատ ներողություն եմ խնդրում, մոռացա ասել, մենք ունենք հնարավորություն, որ նրանց պատասխանը, երբ ստուգում ենք ու իրականությանը չի համապատասխանում, հնարավորություն ունենք դա փոխելու, եւ երբ պատասխանը փոխում ենք, կայքում երևում է նրանց տված պատասխանը եւ որ մենք դա փոխել ենք, օրինակ պատասխանն այո, մենք դարձրել ենք ոչ, երկու պատասխանն էլ երևում է, եթե նրանք կցանկանան, մենք կարողանանք նրանց հաստատ տալ վերլուծություն, եզրակացություն, թե ինչու է նրանց պատասխանը փոփոխվել և դրականից դարձել բացասական, նաև խորհուրդներ տալ, թե ինչ անեն, որ այդ իրավիճակը ուղղվի։ Սա նաև այն մասին, թե ինչպես ենք մենք գնահատում նրանց և ինչպիսի հետագա ընթաց կարող ունենալ գնահատականը։ Շատ կարևոր է ասել, որ մենք դա անելու ենք ամեն տարի, հետևաբար պետական մարմինները և քաղաքացիական հասարակությունը հնարավորություն ունի հետևելու, թե որևէ մարմին արդյունքում զարգացնում է իր ունակությունները տեղեկատվության և հրապարակայնության ոլորտում, թե հակառակը նվազում է, թե մնում է նույն մակարդակի վրա, բնականաբար ժողովրդավարական պետություն լինելով ակնկալում ենք, որ ամեն տարի նրանք պետք է ավելի լավ արդյունք ցույց տան։ Ընդհանուր բովանդակության վերաբերյալ կայքի երևի թե այսքանը կասեմ, եթե խնդրեմ, կան հարցեր, խնդրեմ, խոսափողը վերցրեք, խնդրեմ։
Հայաստանի հանրային ռադիո, Տիկին Դադայան, ուզում է ես ճշտ եմ սկզբից, այս ինդեքսավորումը արդյոք կապ ունի ձեր ավանդական մրցանակաբաշխության հետ, ոսկյա բանալիներ և ժանգոտ կողպեք բաժանելու հետ կապված, և կուզենայի իմանալ նաև ով է ֆինանսավորել այս ինդեքսավորման ծրագրի իրականացումը, շնորհակալություն, և նաև եթե գաղտնիք չէ այս տարի այս ձերնշված կազմակերպություններն արժանանալու ոսկու բանալի և կողպեքի։ Ինչպես նշեցի, ինչու է հենց սեպտեմբեր իրականացվում գնահատականը, այո, որպեսի լուրջ արդեն ինստիտուցիոնալ մակարդակի վրա դրված հիմք ծառայի ճիշտ ընտրություն կատարելու ոսկե բանալի և ժանգոտ կողպեք ամենաբաց և ամենափակ մարմինների թեկնածուներին որոշելու համար։ Մինչ այդ որոշում էր բացառապես ժյուրիի 8-9 հասարակական կազմ, նայած տարից տարի փոխվում էր այդ կազմը, 8-9 հասարակական կազմակերպությունների փորձի հիման վրա էր կատարվում այդ ամփոփումը և հայտարարվում էր հաղթողներին։ Այս տարի արդեն փաստորեն մենք ունենայինք այս հսկայական բազան, որ վրա աշխատել են գրեթե 5 ամիս, մեր փորձագետները 5 ամիս ստուգել են, որքանով այս կամ այն մարմինը իրականացնում է իր պարտավորությունները հրապարականության ոլորտում, թե ոչ, սա կծառայի հզոր հիմք, որպեսի այդ վերջնական որոշումը կայացվի։ Կրկին որոշել է ժյուրին, բայց արդեն նրա համար, որպես առավել կայուն, առավել հիմնավոր և ինստիտուցիոնալ հիմք, կծառայի այո այս ինդեքսը։ Ես հիմա չեմ կարող ասել, կտրվեն արդյոք հաստատապես լավագույն մարմին սրան կամ վատագույն մարմին նրան, որոնց մասին ես խոսեցի, բայց ամենայն հավանականությամբ այո կտրվեն, որովհետև փաստացի լուրջ հիմքեր ունենք նման եզրահանգման գալու, որտև լուրջ աշխատանք է կատարվել, գնահատվել է, ինչպես նշեցինք, 54 չափորոշիչների հիման վրա։ Ինչ վերաբերմով է ֆինանսավորումը, ես ուղղակի մոռացա նշել իմ խոսքում, ֆինանսավորումը իրականացվել է ինդեքսի Ամերիկա Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ֆինանսական աջակցությամբ։ Կատարվել է, մշակվել է հենց այս տարի սկզբին ինդեքսի էլեկտրոնային տարբերակը, իսկ բուն հենց հարցաշարերի առաջին փուլի ուղարկումը կատարվել է հունիսին, և պաստոն հունիս, հուլիս, օգոստոս ամիսներին կատարվել է մեր վերլուծության գնահատման փուլը, բայց ես նշեմ, Գևորգը խոսեց այն մասին, որ մարմինները պատասխանում էին, այս տարի հետաքրքիր քան առաջինն էր նաև, հիմնական պատկերն այն էր, որ բոլոր մարմինները գրեթե պատասխանում էին այո, ամեն ինչ ունեն, գուցեև մտածելով, որ որևէ մեկը դա չի ստուգելու, և եթե դուք նայեք, ես խնդրեմ մարմինների էջը մտնեք, այնտեղ դուք կտեսնեք, որ հիմնականում նրանց պատասխանները այո են, և դրանց կողքին երևում է ինֆորմացիա ազատության կենտրոնի վերլուծության արդյունքում տրված պատասխան, արդյոք դա այո է, թե ոչ։ Այդ այոն ու ոչը հիմնավորված են մեր վերլուծությամբ, և ինչպես Գևորգը նշեց, յուրաքանչյուր այոյի և ոչի հիմքում ընկած է եզրակացություն, որը կարող ենք ցանկության դեպքում, խնդրանքի դեպքում տրամադրել պետական մարմիններին։ Որպես լրացում, այս տարի երրորդ անգամ կայանա մրցանակաբաշխությունը, և եթե համատենք նախորդ մրցանակաբաշխությունների հետ, արդյոք ոնց ասում են թերի եղած կազմակերպությունները հետագայում ուղղել են իրենց։ Ունենք նման դեպքեր, մրցանակաբաշխությունը կազմակերպվում է 2003 թվականից, երբ ընդունվեց և ուժի մեջ մտավ տեղեկատվության ազատության մասին օրենքը, այսինքն սա 12-րդ տարին է, երբ մենք կանենք, այս տարի կատարվելու է 26-ին սեպտեմբերի, որովհետև 28-ը կիրակի օր է, այո, ամսի 26-ին բոլորը հրավիրում ենք մեծ սիրով մասնակցելու, ներկա գտնվելու, որտեղ մենք մեր մրցանակները միայն լավ մարմին և փակ մարմինը չեն, մենք մրցանակներ ունենք ամենաակտիվ հասարակական կազմակերպություն, լավագույնս լուսաբանած զանգվածային լրատվամիջոց, քաղաքացի, այսինքն նաև լավ որոշում կայացրած դատավոր, բավական հետաքրքիր մրցանակներ կամ բացի սրանից։ Ինչ վերաբերում է, այո, ունենք դեպքեր, երբ որ մի քանի տարի առաջ բացասական մրցանակ ժանգոտ կողպեք ստացածը բավականին լուրջ ներդրումներ է անում իր աշխատավոճը փոխումը, և մի քանի տարի անց, օրինակ առողջապահության նախարարության դեպքում մենք ունեցանք նման դեպք, որ ստանում են ոսկե բանալի դրական տեղաշարժեր, փոփոխություններ կատարելու համար, 2-3 դեպք ունենք, բայց չունենք դրական մրցանակ ստացած, հետո ժանգոտ կողպեքի արժանացած մարմին չունենք առայժմ։ Կան այլ հարց, կան խնդրեմ։ Առավոտ օրաթեր,
մի քիչ էլ գնահատականներ տայինք էլի ստացված արդյունքներին, ինչքան տեսանք լավագույնների շարքում մարզպետարանները շատ են, վատագույնների շարքում կառավարության ներքո գործող։ Այսինքն սա եւս մեկ վկայություն է, որ մեր կառավարությունը իրոք լավ չի աշխատում, թե գիտակցության մակարդակի խնդիր կա տեղեկատվության բաց լինելու թափանցիկության առումով։ Եթե դեմ չեք ուղղակի ձեր հարցին պատասխանելու համար, միանգամից կարող ենք նայել Արմավիրի մարզպետարանի եւ հենց միջուկային անվտանգության պետական կոմիտեի տված պատասխաններին։ Եթե նայեք, ահագին իրանք էլ մեկ-մեկ արդար են գտնվել եւ իրենց մասին նշել են։ Նայեք, մեր փոխած նեն չի, որ ցածր պատասխանը միայն մեր փոխած պատասխանների հաշվին է։ Իրենք հենց արդարացիորեն երբեմն նաեւ նշում են, որ իրենք այս կամ այն գործիքները կամ մեխանիզմները չունեն ավելի հրապարակային լինելու համար։ Օրինակ, եթե նայեք Արմավիրի մարզպետարանին, ապա նա ունի բավական լավ կայք։ Նա կայքը բավական լավն է, վերջերս է թարմացվել եւ առնվազն ձևական առումով հրապարակայնությունը սեփական նախաձեռնությամբ ապահովված է լինում։ Դրա հարցյունքում է, որ նրանք ստանում են ավելի բարձր բալ, որովհետև կայքում զետեղված է տեղեկություն եւ անկախ նրանից, թե այդ օրը քաղաքապետարանի աշխատակիցը լավ ոտից, մարզպետարանի աշխատակիցի ներողություն, լավ տրամադրությամբ արտնացած կլինի թե վատ, միևնույն է, կայքի միջոցով արդեն իսկ տեղեկությունը հրապարակված է այսօր եւ ասում են ինտերնետում այլևս հավիտյան, դրա համար նրանց բալը մեծ։ Իսկ եթե նայեք միջուկային անվտանգության պատկերը, ապա նրանք բավական շատ ներքև կարելի է իջացնել։ Նրանք բավական շատ հարցերի հենց իրենք են պատասխանել ոչ։ Մեզ մոտ դարձել է, այո, որտեղ նրանք օրինակ մեր փորձից եւ ընդհանրապես մեր գործընկերների փորձի արդյունքում որևէ մերժում նրանցից անհիմն մերժում ստացած չեն եղել։ Թեև նրանք մասնագիտական պատրաստվածության պակասի առումով նշել են, որ համերժել են անհիմնորեն կամ եւ այլն։ Հա, էլի ոչ չունենք, բայց մենք ընդհակառակը դրական ենք դարձնում պատասխանը։ Կամ եթե երկրորդ բանը նայեք, տեսեք, որ առաջին, երկրորդ, երրորդ, հինգերորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ, 8-րդ, 9-րդ, բոլորում նրանք հենց նրանք իրենք իրենց գնահատել են ոչ։ Այսինքն նրանք արդարացիորեն նաև կարողանում են ինքնակնդատել երբեմն։ Հետևաբար ամենացածր լինելը դեռևս չի նշանակում է միանգամից տեղեկատվության ազատության ու հրապարակայնության ոլորտում փակ լինելը նշանակում է, բայց փիս վատը լինելը դեռևս չի նշանակում։ Միգուցե դա նաև պայմանավորված է ռեսուրսներով։ Եվ շատ հետաքրքիր այդպես դրվագային դեպքեր են լինում, երբ օրինակ նրանք զանգում են որևէ խորհրդատվություն հարցնելու համար։ Օրինակ զանգում էին միջուկային անվտանգության աշխատակազմի ղեկավար, օրինակ, ով որ ներկայացրել լրացրել էր այս հարցաշարը, իրականում ֆիզիկոս մասնագետ է, միջուկային անվտանգության մասնագետ է, այլ ոչ թե կառավարման ու վարչարարության։ Հետևաբար այսպիսի դրվագների ենք հանդիպում, երբ կառավարությանն առընթեր մարմինը ոչ թե պաշտոնյաների վատ մարդ լինելու կամ կոռուպցիոներ լինելու պատճառով են ոչ հրապարակային լինում, այլ իրենց կառույցի բնույթից ելնելով պետականորեն պատրաստված չլինելու արդյունքում են այդպիսին լինում։ Կա բնույթ ազգային անվտանգության ծառայություն, ինչ ուզում եք անեք, նրա գործունեության մեծ մասը գախտնազերծված է, հետևաբար այդ տեղեկությունները հրապարակային չեն լինում, գախտնագրված է ներողություն, գախտնագրված է, հետևաբար այդ տեղեկությունը հասանելի չեն լինելու։ Կամ մարմիններ, որոնք չունեն պատշաճ պետական ստրուկտուրալ վերահսկողություն ու ապահովված չեն ռեսուրսներով եւ պատշաճ աշխատակազմով, չունեն տեղեկատվության ազատության համար պատասխանատու պաշտոնյաներ, չունեն առանձին մամուլի քարտուղարներ, երբևէ որևէ անգամ ուսուցումներ չեն անցել։ Նախարարությունները մեծ առումով գտնվում են միջին մասում, իսկ նրանք պրոակտիվ հրապարակման առումով շատ հաճախ ցածր բալ ստանում են առումով, որ օրենքում սահմանված կետեր պահպանած չեն լինում։ Հիմնականն է պրոակտիվ հրապարակման թերություն։ Հիմնական թերությունը նախարարությունների պարագայում պրոակտիվ հրապարակման պարտավորության վատ կատարումն է, այսինքն սեփական նախաձեռնությամբ, հենց որ որոշումը ընդունվեց, հենց որևէ փոփոխություն կատարվեց տեղեկատվության մեջ, անմիջապես դա հասանելի դարձնել հանրությանը։ Հիմնական թերությունը նախարարությունների պարագայում դա է։
Եվ մեկ այլ թերություն նաև գուցե եւ այդ տեղեկությունը կա կայքում, բայց դա այնքան թաքնված, խճճված, որ նույնիսկ իրենց համար է դժվար լինում գտնել այդ տեղեկատվությունը։ Եթե նման դեպք կա, ուրեմն դա միանշանակ բացասական է, նշանակում է տեղեկությունը կա, բայց հասանելի չէ։ Ուրեմն միանշանակ բացասական գնահատական է տրվում։ Բացի այդ, օրինակ ես առարկայական օրինակի վերաբերեմ, մենք ունենք երկու հարց։ Հարցերից մեկը, որը բավական մեծ բալ է տալիս, մինչև 5 բալ, դա այն մասին է, արդյոք նրանք պահել են օրենքով սահմանված պարտադիր հրապարակման ենթակա տեղեկությունների հրապարակման պայմանը, թե ոչ։ Հարցերից մեկն էլ, որ ավելի ցածր բալով է գնահատվում, հետևյալն է, արդյոք նրանք առանձին հրապարակել են տեղեկություն ստանալու հարցումների վիճակագրությունը, թե ոչ։ Եթե նրանք չեն հրապարակել վիճակագրությունը, հետևաբար նրանք և զրկվում են վիճակագրության հրապարակման համար սահմանված բալից, և ավտոմատ զրկվում են պարտադիր հրապարակման ենթակա տեղեկությունները պահպանելու հարցի համար սահմանված բալերից։ Սա բծախնդրություն չէ, իրավական պետությունում խիստ կարևոր է, որպեսզի պետական մարմինը հետևի օրենքի պահանջներին, առավել ևս, եթե օրենքը սահմանում է մարդու հիմնարար իրավունք, ինչպիսին տեղեկատվության ազատությունն է։ Հետևաբար այս պրոակտիվ հրապարակումը և նման մի վրիպակը կարող է հանգեցնել նրան, որ պետական մարմինը կզրկվի 6-7 բալից մի անգամից, ընդամենը մի բան չունենալով։ Սա շատ կարևոր է, և կարևոր է, որ հասկանան, որ սա ուղղակի կապրիզ չէ որևէ քաղաքացիական հասարակության կամ ակտիվիստի կամ ՀԿ-ի, սա իրականում իրավական պետության հիմնակարերից մեկն է, և դա պետք է պահպանել։ Հարցս մամուլի ազատությանն է վերաբերում, կարող ենք ասել, որ ունենք ազատ մամուլ, և որքանով կարող ենք տրված ինֆորմացիան հավաստի համարել ոչ թե մանիպուլյացիոն, հաշվի առնելով այն փաստը, որ այսօր լրատվամիջոցները ինքնաբավ չեն կարող գործել, այսինքն այս կամ այն օլիգարխի կամ այս կամ այն հովանավորի տված ինֆորմացիա կողմնակցական։ Մենք այս պահին խոսում ենք բացառապես պաշտոնական տեղեկատվության մասին։ Եթե դա պաշտոնական կայք է, հետևաբար այնտեղ հրապարակված յուրաքանչյուր տեղեկատվություն պաշտոնական է, և պաշտոնական տեղեկատվություն չի կարող լինել կեղծ, ոչ հավաստի, կարող լինել ոչ ամբողջական, բայց կեղծ լինել չի կարող, որտեղ դրա համար սահմանված է քրեական պատասխանատվություն։ Մենք գնահատում ենք բացառապես, որքանով պետական մարմինը պաշտոնական իր կողմից հրապարակած պաշտոնական տեղեկատվությունը լիարժեք է, համապատասխանում է օրենքով սահմանված պահանջներին։ Սա է եղել, երկրորդ բաժնի մասն ենք խոսում, երկրորդ բաժնը։ Ինչ վերաբերում է մամուլի ազատության գնահատմանը, դա բոլորովին այլ թեմա է, եթե ցանկանում ենք այդ մասին խոսել, կարող ենք ուղղակի մասնավոր զրույցում խոսել, հա, քիչ հետո։ Մի հարց ես ունեմ, այ դուք նշեցիք այն պետական մարմիններին, նախարարություններին, որոք չեն անտեսել են ընդհանրապես ձեր հարցերին, չեն պատասխանել, ոմանք թերի են պատասխանել, հետաքրքիր է, նախկինում նույն վարքագիսն են դրսևորել այդ նույն նախարարությունները, եթե ոչ, ապա որն է պատճառը, դուք այդ ձեզ համար գոնե այդ հարցի պատասխանը գտել եք, թե ոչ։ Երևես հարցին ես կպատասխանեմ մի քիչ ավելի ընդհանուր առումով, տեղեկատվության ազատության իրավունքի, հայաստանյան իրավունքի և օրենսդրության կիրառման այսօրվա իրավիճակը մի քիչ տարբեր է, քան նախկինում։ Նախկինում ունեինք շատ ավելի հստակ և չոր սենց դիրքորոշում, պետական մարմինը կամ լավներ պատասխանում էր, կամ վատներ ընդհանրապես չէր արձագանքում։ Հիմա մենք ունենք բացարձակ այլ վիճակ, հիմա մենք ունենք դեպքեր, երբ որ պատասխանում են, բայց պատասխանը պատասխանի նման չի, հիմա մենք ունենք շատ զավեշտալի պատասխաններ, երբ մերժվում են օրենքով չնախատեսված հիմքով, հիմա մենք ունենք ոչ միայն անհիմն մերժումներ, այլ ունենք անհիմն պատասխաններ, երբ հարցնում ենք մի բանի մասին, պատասխանում են լրիվ այլ բանի մասին։ Այս իրավիճակը տեղեկատվության և հրապարակայնության ազատության արտացոլվում է նաև ինդեքսում տրված պատասխաններում։ Պատասխանները հիմնականում գերազանցապես 99% դեպքերում տրված են, սակայն դրանք ոչ միշտ է, որ պատշաճ են, ոչ միշտ է, որ ամբողջական են, և ոչ միշտ է, որ հավաստի են, ոչ միշտ է, որ գնահատվում են պատշաճորեն, իհարկե սուբյեկտիվիզմը նաև հնարավոր է, ու դա իմ նախորդիվ նշած տեղեկատվության ազատության կիրառման պրակտիկան վիճակը ամբողջությամբ արտացոլվում է նաև տեղեկատվության և հրապարակայնության հետ կապված յուրաքանչյուր հարցում, նաև ինդեքսում։ Հետևաբար նախարարությունների կողմից ինդեքսին տրամադրած պատասխանները, այո, նաև նախկինում նմանատիպ դեպքերով արտացոլվել են, օրինակ պարզ գրավոր հարցումներին պատասխանելիս։ Եղել են ոչ պատշաճ հղումներ, եղել են բացարձակ շատ մեծամասամբ լիարժեք պատասխաններ, եղել են ուշացումներ, և մեծ հաշվով, այո, համամասնությունը պահպանված է։ Մենք չի կարելի ասել, որ մենք նախարարության տված պատասխանի
պատասխանի մեծ մասը փոփոխում ենք, չէ՞, մենք փոփոխում ենք համեմատաբար փոքր մասը։ Նույն հաջողությամբ էլ նախկինում եւ հիմա էլ տեղեկատվության ազդեցության այլ ոլորտի այլ մասում հարցումներ ուղարկելուց օրինակ պատասխանների մեծ մասը լինում են պատշաճ, են մնացած մեծ մասից մի մասը լինում են ուշացած, մյուսները լինում են անհիմն մերժումներ, թերի պատասխանները եւ այլն, այսինքն վիճակը իրականում համադրելի է։ Ես իրականում սա նախկինում միամիտ էին, ուղղակի չէին պատասխանում, անտեսում էին, գցում էին աղբարկղը կամ մերժում էին։ Հիմա հասկացել եմ, որ սա հստակ օրենքի խախտում է եւ խորամանկ միջոցների են դիմում, պատասխանում են, ինչպես նշեց, բայց դա այն չէ, ինչ որ մեզ անհրաժեշտ է, կամ մերժելուց էլ այնքան լղոզած մերժում են տալի, որ իսկապես դժվար է հասկանալ հիմա սա մերժել են, թե տվել են։ Այսինքն բավականին հմտացել են այս առումով պետական պաշտոնյաները, որը նաեւ պահանջում է դիմողներից լինել առավել հմուտ իրենց բողոքարկումը իրականացնելու համար։ Բայց ես ուզում եմ մի շատ կարևոր միտք էլ հնչեցնել, որ մեր նպատակը միայն մարմիններին քննադատելը չէ եւ ասել շատ վատն եք, ես ինչ ձևով եք աշխատում եւ այլն եւ այլն։ Համար մեկ նպատակն է ի ցույց դնել, թե որոնք են իրենց թույլ կողմերը եւ որոնք են իրենց ուժեղ կողմերը, որտեւ հաճախ մարմինները նույնիսկ չգիտեն, թե ինչ պիտի անեն եւ ինչպես պիտի անեն, որպեսզի առավել հրապարակային ու բաց աշխատեն։ Սա հստակ պատկեր է, թե որ հարցերում է տվյալ կառույցը թերանում, հենց ինքը իր համար վերլուծություն անելու համար։ Որ հարցերում են իրենք առավել ուժեղ, դրանք ավելի հզորացնեն, եւ որ հարցերում են իրենք թույլ, դրանցում լուրջ ներդրումներ անեն, որպեսի փոփոխվեն։ Հստակ պատկերով երևում է մարմին առ մարմին, նույնիսկ կարող է մեկը մյուսին էլ մտնել եւ տեսնել, թե մի կառույցից մյուս կառույց ինչպիսին է իրավիճակ։ Այսինքն համար մեր առաջին նպատակը այն է, որպեսի մարմինները ինքնավերլուծություն անեն, անհրաժեշտ դասեր քաղեն այս գնահատականից եւ փորձեն փոխվել դեպի լավը։ Եվ այդ փոփոխությունը անպայման կարձանագրվի մեր հաջորդ տարվա գնահատման ինդեքսում։ Իմ հարցը հենց դրա համար էր տրված, այսինքն դուք ձեզ համար, որ հարցրեցի, թե դուք ձեզ համար պատասխանը գտել եք, թե ինչու են թերի պատասխանում, որն է պատճառը, այսինքն հետաքրքիր է հետագայում, երբ նրանք արդյունքների մասին իմանում են, դիմում են ձեզ, որպեսի վերացնեն թերությունները, կազմակերպում, այսինքն խնդրանքով կամ իրենք կազմակերպում են որոշակի դասընթացներ, որպեսի ավելի մարամասն իրազեկված լինեն, թե ինչ սկզբունքով պետք է այդ հարցերին պատասխանել։ Քեր բազմաթիվ անգամ զանգում են, խորհրդատվություն են խնդրում, այ հարցում ենք ստացել լրագրողից, ինչ կարող ենք մերժել, թե պիտի տրամադրենք, որտեղ երբեմն դժվարանում են նաև հասկանալ տեղեկատվություն տրամադրման ենթակա է, թե ոչ, որ չպատասխանենք 5 օրում, պատասխանենք 30 օրում, ինչ կլինի, այսինքն այդ խորհրդատվությունը դա մեր ամենօրյա աշխատանքի մի մասն է, բայց սա արդեն առավել համակարգված ոչ միայն հարցումներին պատասխանել, չպատասխանել է, այլ նաև իրենց ռեսուրսների ունենալ, չունենալն է, իրենց կայքերի բովանդակությունն է, պիտի նստեն, վերլուծեն իրենց գնահատականները, նաև մեր միջոցով մենք պատրաստ ենք տրամադրել նրանց այն ինֆորմացիան, որ այստեղ հասանելի չէ, այլ մեզ մոտ է, տրամադրենք եւ փորձենք համատեղ աշխատել յուրաքանչյուրի հետ նրանց իրավիճակը առավել լավը դարձնելու համար եւ հաջորդ տարի այդ արդյունքները ինձ թվում է Երևան։ Շնորհակալություն, խնդրեմ մի բան ուղղակի կուզեի ավելացնել, որ անգամ դեռևս իրենց գնահատականը չիմանալով 3, 4, 5 մարս պետարանից զանգել են եւ հարցրել են հարցաշարը ստանալուն, պես թե իրենք այս հարցին ոնց պետքա պատասխանել եւ ինչ պետք անեն, որ կարողանան այդ հարցին դրական պատասխան տան։ Այսինքն այդ փոփոխությունները արդեն ընթացքում սկսել են տեղի ունենում։ Շնորհակալություն, խնդրեմ հաջորդ հարցը։ Դուք նշեցիք, որ նաև անհիմն պատասխաններ են տալիս, մի փոքր կանրադառնեք դրանից, զավեշ տալի պատասխաններ են տվել, նաև հետաքրքրականը մշակույթի նախարարության պահվածքը, արդյոք որևէ արձագանք ստացել եք նրանցից, թե ուղղակի այդպես լուրը մերժել են, ոչինչ չեն պատասխանել։ Մշակույթի նախարարության իրականում մեկ անգամ չէ, որ հարցաշարը ուղարկվել է իրենց։ Հետևաբար ես չեմ կարող վստահորեն ասել ինչն է իրենց մոտ պատճառը, միգուցե խիստ տեխնիկական է, միգուցե, բայց դժվար թե։ Միգուցե նաև մարդկային գործոնը կա տեխնիկական, այդ օրինակ կարող են կայքը չստուգել եւ այլն։ Իրականում ինձ համար եւ յուրաքանչյուր մարդու համար, ով որ գտնվում է այդ կառույցից դուրս եւ այդ կառույցի իրավազորությունները չունի, դժվար է ենթադրել, թե ինչի չեն պատասխանել։ Հետևաբար յուրաքանչյուր տեսակի պատասխան, որը կարող ենք պատկերացնել, հնարավոր է։ Մենք փորձել ենք նաև զանգել նրանց, մի եղել է դեպք, երբ ես, օրինակ իմ ամենավերջի, այս երբ որ ամենավերջին անգամ էի զանգում բոլոր այն նախարարություններին, մարզպետարաներին, որոնցից որ պատասխան չէի ստացել, տարբեր դեպքեր եղան, օրինակ գյուղատնտեսության նախարարության դեպքում այլ
ոչ թե մամուլի քարտուղարն ու հասարակականության կապերի բաժինն էին մեյլը ստուգում, այլ ընդհանուր բաժինը քարտուղարությունը, չգիտեմ իրենց մոտ կոնկրետ ոնց է անվանվում, եւ նրանք ուղակի չէին տեղեկացրել, որովհետեւ մտածել էին ինչ որ սպամային բան է, չէին հասկացել որ ֆոյեյից եկածը բան է, ստացած էին եղել, բայց տեղեկացրած չէին եղել նրան, ով որ պետք է գործին ընթացք տար։ Վերջին անգամ որ զանգեցի մշակույթի նախարարությունում, ասացին որ տեղում չկարողացա կապվել առհասարակ հասարակականության հետ կապերի բաժնի հետ։ Սա վերջինն է, ինչի ես հիշում եմ, որ իրենց հետ ամենավերջին անգամ զանգելուց եղել է։ Հետևաբար եւ հա, մենք ուզում եմ նշել, որ հստակ լինի, մենք չենք ուղարկում նենց մեյլերով, որոնք որ մեզ հայտնի են դարձել, ասենք ընկերներից կամ բարեկամներից։ Ամենահեշտ տարբերակը կառավարության կայքում յուրաքանչյուր նախարարության համար դրված են կոնտակտային պաշտոնական տվյալներ, էլեկտրոնային հասցե, փոստային հասցե, ինդեքս եւ հեռախոսի համարներ։ Մենք օգտվել ենք այդ հասցեից։ Եթե որևէ պետական մարմին հետաքրքրվել է կամ մենք իրեն զանգելուց ասել են, որ այդ հասցեն այլևս չի գործում, այլ հասցեն մեզ տրամադրել, մենք ուղարկել ենք նաև երկրորդ հասցեով, որոնք իրենք տրամադրել են, սակայն չի կարող լինել բացառապես մի մարմնի կողմի։ Մշակույթի նախարարության վերաբերյալ ես ձեզ ասեմ, որ իրենք նախկինում էլ ունեցել են բավական լիարժեք պատասխաններ, օրինակ տեղեկություն ստանալու գրավոր հարցումներին, բավական լիարժեք, հետևաբար նաև ունեցել են անհիմն, մեր կողմից որակված անհիմն որակված պատասխան, երբ որ հարցը գնացել է լրագրողի, նույն լրագրողի հետ են խնդիր ունեցել տեղեկություն փոխանակելու, եթե չեմ սխալվում, այդ օպերայի տնօրենի թեկնածուների հետ էր ժամանակին կապված։ Նկատի ունեմ մշակույթի նախարարությունը տեղեկատվության ազատության ոլորտում ակտիվորեն գործող եւ ներառված եւ դրա մասին իմացող կառույցներից մեկն է, հետեւաբար օրինակ ինձ համար որպես այս ոլորտում աշխատող իրավաբան բավական անսպասել էր, որ հենց մշակույթի նախարարությունը կարող է կամ որևէ նախարարություն կամ մարզպետարան կարող են հարցմանը չպատասխանել։ Շատ ավելի սպասելի էր օրինակ կառավարության առընթեր մարմինների կողմից, որ չեն պատասխանի։ Եվ երկրորդ հարցին անհիմն պատասխաններ բավական շատ են լինում։ Ես դեպքեր եմ հիշում, երբ որ օրինակ ուզել էինք քաղաք մարզային համայնքներից, քաղաքապետարաններից ուզել էինք տեղեկություններ այն մասին, թե իրենց մոտ ձնահեռացման աշխատանքները, փողոցների մաքրման աշխատանքները ձմռանը ինչպես են իրականացվում, ինչքան գումար է հատկացվում եւ ինչքանն է ծախսվել արդեն, մենք ուզում ենք այդ տեղեկությունները հունվար-փետրվար ամիսների ընթացքում։ Եվ օրինակ պատասխաններից մի պատասխան ստացա, որտեղ գրված են, որ քաղաքապետերի հարցերը հստակ էին, ինչքան է գումարը հատկացվել, ինչքան է ծախսվել է։ Պատասխան էր եկել, որ քաղաքապետարանի ուշադրության կենտրոնում է պահում այդ խնդիրը, ունի տրակտորներ, բուլդոզերներ եւ ամեն ինչ ընդանում է բնականոն։ Ոչ մի բան իմ հարցերի վերաբերյալ, ոչ պատասխաններ, թե հա դրա մասին էր, նրանք ասել են մի խոսքով հանգիստ եղեք, ամեն ինչ նորմալ է, չենք բանանի։ Ինձ ասում է, չի հետա քրքրում նորմալ է, թե չզում եմ տեսնեմ ինչքան գումար են ձեզ հատկացրել, ինչքան եք ծախսել եւ այլն եւ այլն։ Նման մի դեպք եղավ մշակույթի նախարարությունից խոսածին իրենց դեպքը հիշեմ, երբ որ դիմել եւ ուզել էին օպերայի բալետի ազգային ակադեմիական, ազգային ակադեմիական թատրոն ՊՕԱԿ-ի տնօրենի թեկնածուների վերաբերյալ տեղեկություն, նրանք պատասխանել էին, որ չեն մերժել, սա օրենքի առումով չիդենտիֆիկացվող պատասխան է, նրանք չեն մերժել, ասել էին, որ քանի որ մինչև վերջին օրը հնարավոր է, որ թեկնածուներից մեկը հետ վերցնի իր թեկնածությունը, ուրեմն մենք վերջին օրով կտանք պատասխանը, դե վերջին օրով էլ ու մեր պետք, հաջորդ օրը արդեն պարզերով էր հաղթում, հա ու բոլոր կենսագրությունները հենց այդ պահին հրապարակվում էին։ Սա մեկ այլ պատասխանի օրինակ էր։ Մենք ունեցել ենք նաև բավական, չեմ կարող սա ասել զավեշտ, բայց ինչ-որ փակուղային իրավիճակ էր, երբ էկոնոմիկայի և էներգետիկայի բնական պաշարների նախարարությունը չէին կարողան որոշել, թե ում մոտ է գտնվում տեղեկությունը։ Տեղեկություն էինք ուզել, էներգետիկան ասում էր էկոնոմիկայի մոտ է, էկոնոմիկային ենք հարցում ուղարկում, ասում էր էներգետիկայի մոտ է։ Երկրորդ անգամ ենք ուղարկում, ասում էր, չէ, իրենք սխալ էին, նորից իրանց դիմեք, նորից նրանց էինք դիմում, ասում էին, չէ, հիմա գաղտնիքը։ Մի խոսքով, այսինքն երկու պետական մարմին չէին կողմնորոշվում, թե ում մոտա տեղեկությունը, չէին կարողանում դա պարզել։ Սա մի ուրիշ բանից էր, որ իրականում այդ հիմա զարվեշտ է թվում, բայց այն պահին ահագին ներվայնացրել էր այդ իրավիճակը, երբ որ տեղեկությունը օրենքի առումով չիդենտիֆիկացվող պատասխան է ստանում, չգիտես սա մերժումը, հղումը ինչ է, որովհետև երկու ստեկել նույն պատասխանները իրանք հակասում էին միմյանց։ Նման բան լինում է քաղաքաշինության, քաղաքաշինության եւ ստացան
ժանգոտ կողպեք նրանք դրա համար։ Քաղաքաշինության նախարարության հետ կապված դեպք ունենք, որը դատական գործով ավարտվեց, երբ որ ուզել էինք մեկ անձից կատարված գնումների պայմանագրերի պատճենները։ Կային թվով, եթե չեմ սխալվում, 19 պայմանագրեր կամ միգուցե ավել, թվի համար հիմա պատասխանատու չեմ լինի։ Մի խոսքով, այդ պայմանագրերի մի մասը արդեն իսկ հենց հրապարակվել էին կառավարության կայքում, համապատասխան բաժնում, սակայն նախարարությունն ասել էր, որ դրանք գաղտնիք են ու չէր տրամադրել։ Հետևաբար ան հասկանալի էր, ոնց կարող է գաղտնիք լինի այն տեղեկությունը, որի մի մասը արդեն հրապարակել են հենց սեփական նախաձեռնությամբ իրենք։ Մենք դատական գործի ընթացքում ի պատիվ քաղաքաշինության նախարարության ասեմ, որ նրանք ընթացքում ասեցին, մենք գիտենք, որ այդ տեղեկությունը պետք է տայինք ձեզ, հետևաբար ուզում ենք հաշտություն կնքենք, հիմա մենք հաշտության բանակցությունների փուլում ենք գտնվում նրանց հետ։ Նման դեպքերել են լինում։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ թերի պատասխաններ տալը կամ անտեսելը դա իրազեկված չլինելն է, օրենքին լավ տեղյակ չլինելն է, թե կան օրենսդրական ոչ անհստակություններ, այսպես ասեմ, և գուցե անհրաժեշտություն կա ավելի հստակ ձևակերպումներով փոփոխություններ կատարել, որ այդ խնդիրները չծագեն։ Իրական տեղեկատվության ազատության մասին օրենքը, ինչքան էլ որ 10 տարի առաջ է ընդունվել և նոր մարտահրավերներին միգուցե չի համապատասխան, օրինակ էլեկտրոնային հարցումների մասով, սակայն իրավունքի մասով ինքը բացարձակ լավ օրենքներից մեկն է, նաև համարվել է այդպիսին աշխարհում Article 19 կազմակերպության կողմից։ Այո, ձեր երկու նշած օրինակներին կարելի է պատասխանել այո, այո, բայց ոչ միայն։ Շատ դեպքերում օրինակ լինում է, երբ որ պատասխանից կարողանում ես ենթադրել, որ սա ոչ թե չիմացության, այլ դիտավորության արդյունք է, որ տեղեկությունը դիտավորյալ չեն տվել, տվել են այլ կերպ։ Միգուցե վախենում են, որ դա կարող է օգտագործվել ի վնաս իրենց, թեև դա նրանց խնդիրը չէ առհասարակ և հրապարակային տեղեկությունը ի սկզբանե չի կարող օգտագործվել ի վնաս։ Միգուցե ու կա որևէ կոռուպցիոն ռիսկ, որևէ բան են ուզում կոչել և դրա համար չեն պատասխանում։ Հետևաբար ձեր երկու նշած օրինակների կողքին կա նաև սուբյեկտիվ առումով դիտավոր ռեալ տեղեկությունը թերի տալու խորամանկ պատասխանի, ինչպես Շուշանը Դոդյան, խորամանկ պատասխանի տարբերակը կա նաև որևէ վատ լույսի ներքո ներկայացնող տեղեկություն թաքցնելու համար։ Շնորհակալություն, եթե այլ հարցեր չկան, ամփոփենք այսօրվա հանդիպումը։ Կարող ենք նշել, ասել, որ այս մի տարիների ձեր գործունեությունը այնուամենայնիվ դրական ազդեցություն ունեցել է և պետական մարմինները սովորել են, այո, որ պետք է աշխատեն թափանցիկ, հրապարակային, գուցե այն դեռ բավարար չէ, սակայն այս նոր համակարգի ներդրումամբ կարծում եմ, որ սուբյեկտիվիզմի գործոնը նվազեցնելով հնարավոր է, որ օբյեկտիվիզմը ավելի շատ լինի և պետական մարմինները ավելի ակտիվ աշխատեն, հասկանան, որ սա միայն իրենց օգնելու համար է և ոչ քննադատելու և քարկոծելու կամ ոչ միայն քննադատելու համար։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ այսօր Մեդիակենտրոնի սրահում մենք հյուրընկալել էինք ինֆորմացիայի ազատության կենտրոն հասարակական կազմակերպության ներկայացուցիչներին, Շուշան Դոյդոյանին և Գևորգ Քայրապետյանին, ովքեր ներկայացրեցին նոր համակարգը, որով պետք է չափվեն, գնահատվեն պետական և ինքնակառավարման մարմինների աշխատանքի հրապարակայնությունն ու թափանցիկությունը։ Հաջողություն։